գործընկերներ, շնորհակալություն, որ ուրեմն ընդունել եք մեր հրավերը եւ եկել եք, որ հասարակական կազմակերպությունների մասին օրենքի վերաբերյալ մի փոքր քննարկում իրականացնենք։ Ես ասեմ, որ այսօրվա մեր, այսպես ասած, հավաքը ինչ վերաբերում է հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքին, այն ընդունվել է եւ գործողության մեջ է մտել բավականին վերջերս շատ երկար քննարկումներից հետո։ Հիմա փաստորեն նախատեսվել է, որ օրենքի գործողությունից հետո 1 տարվա ընթացքում պետք է կազմակերպությունները իրենց կանոնադրությունները համապատասխանեցնեն նոր օրենքի պահանջներին, 1 տարի ժամկետ է դրա համար տրվել։ Սկսվել է այդ գործընթացը, որոշ կազմակերպություններ արդեն իսկ ուրեմն վերագրանցվել են կամ վերագրանցման ճանապարհին են։ Մեր սեմինարի թեման հասարակական երկխոսությունն էր, որտեղ մեզ ուսուցանվեց հասարակական կազմակերպությունների մասի օրենքի փոփոխությունը կազմակերպության համար եւ բոլոր հասարակական կազմակերպությունների համար կարեւոր է հասկանալ, թե օրենքի փոփոխության մեջ ինչ փոփոխություններ են եղել հասարակական կազմակերպությունների համար եւ կանոնադրական փոփոխությունները ինչ են իրենց մեջ ներառում։ Շատ կարեւոր գործընթաց է բոլորիս համար, որովհետեւ բոլորը չէ, որ խորքային կարդալով կարող են հասկանալ, թե ինչ փոփոխություններ տեղի ունենում։ Ուսուցումը շատ կարեւոր է բոլորիս համար։ Շնորհակալություն կազմակերպությանը, որ մեզ համար կարողացավ այս դասընթացը կազմակերպել։ Ու նաև ես ընդգծում եմ նաև մեր իրավաբանների ասոցիացիայի 52 մարզային կազմակերպության աջակցության մասին մեր կազմակերպությունների, որովհետև մանրամասը մեր կազմակերպությունների հետ աշխատել են անհատապես, և մենք շատ շնորհակալ ենք այդ աջակցության համար։ Իսկ ընդհանրապես կազմակերպությունը շատ ակտիվ մասնակցում է և համարվում է գործընկեր կազմակերպություն այս ծրագրի։ Շատ կարևոր է մեզ համար լինել գործընթացի մեջ, հասկանալ հասարակության և քաղաքացիական հասարակության մեջ տեղի ունեցող բոլոր տեսակի փոփոխությունները և մասնակիցը լինել ամենակարևորը այդ գործընթացի։ Նախ ծրագիրը և դասընթացը շատ լուրջ ինֆորմացիա հայտնեց մեզ կոնկրետ կազմակերպություններին, քանի որ ոչ բոլորս ենք իրազեկված եղել։ Կփորձենք կազմակերպությունը համագործակցին իրավաբանների ասոցիացիայի հետ, որ հնարավորինս շատ արագ և ավելի հստակ կազմակերպենք կանոնադրությունների ճշգրտումը։